Արցախի բոլոր բուժհաստատություններում պլանային վիրահատությունների դադարեցման պատճառով մոտ 1080 քաղաքացի զրկվել է վիրահատվելու միջոցով առողջական խնդիրների լուծման հնարավորությունից։ Մինչ այսօր Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ և ուղեկցությամբ Արցախից Հայաստանը տեղափոխվել 305 հիվանդ, ընդ որում հնարավոր չէ հիվանդներին տեղափոխել պարկած վիճակում, քանի որ ադրբեջանական կողմը խոչընդոտում է Արցախի ռեանիմոբիլի շարժը, իսկ Կարմիր Խաչը չունի ռեանիմոբիլ և սովորական մեքենաներով է իրականացնում հիվանդների տեղափոխությունը, բոլորը նստած վիճակում։ Ստեփանակերտ Գորիս Մայրուղով ոչ մի քաղաքացի ազատորեն չի երթևեկել և մարդկանց երկկողմանի տեղաշարժի դեպքերը նվազել են շուրջ 183 անգամով միայն Կարմիր Խաչի և Ռուսաստանի Դաշնության խաղաղապահների աջակցությամբ։ Արգելափակված ճանապարհով Արցախի քաղաքացիների ոչ մի մեքենա չի անցել, իսկ Կարմիր Խաչի և Ռուս խաղաղապահների մեքենաների շարժը գրեթե 48 անգամ ավելի քիչ է եղել, քան պետք է լիներ առանց շրջափակման։ Շրջափակման ընթացքում Ադրբեջանը հանրագումարային 58 օր շարունակ լրիվությամբ կամ մասնակիորեն ընդհատել է Հայաստանից Արցախ գազամատակարարումը, իսկ էլեկտրամատակարարումը լրիվությամբ խափանված է արդեն 95 օր շարունակ։ Դա հանգեցրել է ամենօրյա հովհարային ու լրացուցիչ վթարային անջատումների և բազմաթիվ հիմնարկների գործնեության փակման կամ կրճատման։ 860 տնտեսավարող սուբյեկտ ընդհանուրի ավելի քան 20%-ը շրջափակման պայմաններում աշխատելու անհնարինության պատճառով կասեցրել է իր գործնեությունը, իսկ մնացած տնտեսավարողները գործում են մասնակից ավալով կամ պետական աջակցությամբ։ Շրջափակման և կենսական ենթակառուցվածքների խափանման պատճառով շրջափակման մեկնարկի ծառայսօր փաստացի աշխատանքը և եկամտի աղբյուրը կորցրել է նախնական հաշվարկներով շուրջ 10,300 մարդ, որը մասնավոր հատվածում աշխատողների 50%-ից ավելին է։ Դադարել են 32.5 կիլոմետր ճանապարհի, 17 կիլոմետր ջրագծի, հազարավոր հեկտար հողատարածքների ոռոգման համակարգերի, 3717 բնակարանների, ավելի քան 40 սոցիալական և արտադրական ենթակառուցվածքների շինարարական աշխատանքները։ Շրջափակման ընթացքում Արցախի Հանրապետության տնտեսությանը հասցվել է շուրջ 230 միլիոն ԱՄՆ դոլարի վնաս, հանգեցնելով մոտ 26%-ի չափով ՀՆԱ-ի կանխատեսված տարեկան ցուցանիշի չափահովմանը։